Բարի լույս, սիրելի ազգակիցներ, վարդանանք զրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, այսօր շարունակելու ենք մեր նախորդ հաղորդման շարունակությունը այսօր, եւ նախ ասեմ ձեզ նախապատմությունը սրա։ Մարտի 16-ին այս տարի Կոմիտասի ընտանը համերգ ունեցավ այս կվարտետը։ Ես լսեցի այդ համերգը եւ որոշեցի անպայման անդրադառնալ այս կվարտետին, որտեղ ինձ թվում է, որ սա շատ հետաքրքիր գործ է, հետաքրքիր մտահղացում է, եւ իսկապես արված է բարձր մակարդակի վրա։ Ես հույս ունեմ, որ այս խումբը կունենա կանաչ ճանապարհ, հաստորեն իրավական դաշտում 1 տարի է, ինչպես ասաց ֆրանսիական հաղորդմանը, սիրելի ավակը, կունենա կանաչ ճանապարհ, կունենա մեծ հաջողություն, եւ այս մտահղացումը, որ ինձ անհանգստացրեց, երբ իմացա այս մասին, մտածում էի, դելա դուդուկը լավ, դուդուկը այո, կիսատոները, այո, այդ հաճույքը, չկորի, չփչանա, չվերանա հանգարց, դառնա մի ուրիշ բան եւ այլն։ Բայց լսելուց հետո համոզվեցի, որ իսկապես սա արժանավոր գործ է, որ արվում է, եւ այսօր ես նախպիրի ծանոթացնեմ Վարպետ Գյորգիի հետ, Վարպետ Գյորգի Մինասովի հետ։ Վարպետ, վերջապես արժանացանք կոտեսությանը։ Սկզբից թող ջահելները հանդես կան, էլ ինչ ա եղել։ Վարպետ ջան, նախ այս Գյորգի Մինասով, այսինքն Ռուսաստանում է իր ապրում։ Բաքու մեծացել ես ընդարի։ Այս Ղարաբաղյան պատմություններից առաջ ես եկել, հա՞։ 5 տարի շուտ եմ եկել, ինձ հրավիրել են։ Ահա։ Եկել եմ, ընտանիքս մի քիչ ուշ են եկել, այսինքն այս բաները հետ կապված իրենք արդեն եկել։ Այս Ղարաբաղ Արցախյան ազատամարտի հետ կապված այդ ժամանակները։ Ես այսպես դնեմ, որպեսզի լսենք, հա։ Շատ բարի։ 50 տարի փաստորեն ապրել ես Բաքու եւ նվագում ես։ Այո, նո, ես ծնվել եմ երաժիշտների ընտանիքում, պապս էր երաժիշտ, հայրս որ եղբայրս։ Եվ ես դուդուկահարներ էին, թե ուրիշ բան էին։ Այո, դուդուկահար, թարք, քամանչային նվագում եւ լավ երաժիշտներ էին։ Ես էլ սովորել եմ ուսումնարանն եմ ավարտել, աշխատել եմ դպրոցում, աշխատել եմ ռադիոյի նվագախմբի, պետական նվագախմբի մենակատարն եմ եղել երկար տարիներ։ Բաքու։ Այո։ Ինձ եկել եմ այստեղ, ընդունվել եմ հենց առաջորդվանից եկել, ընդունվել եմ Հայաստանի գուսանական և ժողովրդական երգի պետական անսամբլ, որի ղեկավարն էր Ռուբեն Ախտունյանը, այժմ Գևորգ Մանասյանն է, Ռուբեն չի աշխատում, այդքան տարիներ, և աշխատում եմ ուսումնարանում մեր Ռոմանոս Մելիքյանի դասավանդումը, այսքան կարճ եմ։ Հրաշալի, իսկ ինչ ես դասավանդում, դու դուք, իսկ ուսանողներ շատ կան։ Ուսանողներ, ես այդքան չեմ ուզում, ինչքան կան, շատ են չափազանց։ Այո, դա հրաշալի է։ Այդ դեր խաղաց դուդուկի այսպես կոչված միջազգայինանալը այդ հարցում, հա՞։ Թե կային։ Երևի, գիտեք ինձ, այստեղ ես դեռ Բաքու արդեն ճանաչված, այն որտեղ էֆիրը գիտեք, ինչ ար ռադիոյով անընդհատ, եթե տելևիզոր չկա, ռադիոն միշտ հաղորդում էր, ես նո մենակատար միշտ սոլոներ են լավագույն լավագույն երգիչների հետ, Ադրբեջանի մեծ վարպետների հետ։ Ու ճանաչված են, այստեղ ավելի մի քիչ շատ սկսեցին, մի քիչ ուշ, բայց ոչինչ չեն ճանաչում են։ Վարպետ Գյորգի, իսկ բնիկ որտեղաց եք, աչքերդ Կապույտ են տեսնում եմ։ Ղարաբաղցի։ Բնիկ արցախցի եք։ Բնիկ արցախցի, այո։ Բայց ես Կապուտաչի եք։ Շատ Պապերդ, բոլորը Պապերդ, Պապի Պապը։ Հադրութի շրջան, Ազով գյուղից են։ Բոլորը Պապից Պապ են դեղեք։ Շատ գեղեցիկ։ Ես ուզում էի մի քիչ ավելի մանրամասը անդրադառնալ Վարպետ Գևորգի այս մտահղացմանը, որովհետև գիտես, մի քիչ տարօրինակ բան է, վերջո կվարտետ ստեղծել դուդուկների, դա բարձրացած նորություն է, նորույթ է, ինչը մղեց քեզ այդ բանը անել, այսինքն օրիգինալ երևալ, մի նոր բան արած լիներ, ինչներ բան այդ։ Ես չգիտեմ, դուդուկը փոքրուց մանկությունից շատ էի սիրում, եւ բազմաձայնությունը ինձ շատ էր ձգում, էլ ես ուզում էի, որ դուդուկն էլ այդպես բաներ, այդպես նյութեր նվագեն։ Ես ուսումնարանում սովորել եմ դասատուս կոմպոզիտոր էր, ասացի, մի հատ ինչի դուք ինքներդ կոմպոզիտոր լինելու մի հատ գործ ստեղ չեք գրում դուդուկի համար, ասում եմ, փոքր է մի ակտավա և 2 սեկունդա, հնարավոր չի կոնցերտ գրելու, կոնցերտին գրելու համար մեծ ռազմախ, ոնց ասեմ, ռազմախ մեծ թափ է պետք, թափ է պետք,
Ու ինքը շատ համոզեց, ասաց, ես ասեցի ինչքանով հնարավոր է, ես մի քիչ կավելացնեմ։ Մտահոգությունը դեպի եկավ, այդ կլապանները կային արկեստրում երկու հատ կլապան, փականները, երկաթի փականները, որ մեծ բաներ դերցայր լինում, էլ սիկունդ։ Դիապազոնը մեծացնելու համար։ Ու սկսեցի կամաց մեծացնել, այնպես ես չեմ ուզում ասեմ, որ ես այդ կլապանը փականները միշտ էլ եղել եմ, բայց հնարավորություն չի տվել, որ նվագել, առանձին նոտ ապահելու համար։ Բայց սա իմ լավ ընկերոջ Սերգեյ Ավանեսևի հետ, որ գիտեք, առաջ, որ ասում եմ Բաքու, այդ երկու հատ կլապաններն են եղել։ Եվ այստեղ հետո, որ սկսել են սարքել սրանք, սա դուլուկը արդեն երկու հատ տավայ է, այսպես ոչ մի բանը չի խանգարում, ես Տատյանան, որ ասում էր ֆալշ, ֆալշը գիտեք ինչ ունա, ժողովրդական դուդուկ գործիքների մեջ կա քարատոն էր, այդ քարատոնը հոգուց է գալիս։ Այդ սիրտը հոգին է։ Հիմա մի քիչ անցնեմ ուրիշ կողմ, գիտեք, քանի որ եկել է, ինչն է դուդուկին դասականը, որ մարդիկ խուսափում են, ասում են, որ դասական եղավ, արդեն դուդուկ իրեն էֆեկտը կորում։ Ես նրան կողմնակիցն եմ, եթե դուդուկը նվագում է դասական, պիտի մաքուր դասական լինի։ Եթե նվագում է ժողովրդական, դուք այս համերգում մեկ-մեկ համարներ հատուկ դրել ենք, որ չիմանան, որ նայովը չի ասի, որ դուդուկը կորել է։ Այստեղ դուդուկը իրեն որսկան ախպեր նվագեցին, իսկական պահված է, ես գալիս ու պրկեն նվագեցի մեջ իմպրովիզացիա անելով, էլի դուդուկին այն օրենքները ոչ մի օրենք չի խախտվել, և Շերամին նվագեցին, Սայատնովան նվագեցին, բոլորը պահպանվել է, իսկ ինչ որ մնում է, արդեն Կոմիտասը միշտ ինքը մտածում, ինքը ուզում էր, որ դուդուկների խումբ լիներ, բան այդպես, և հետո բասը ստեղծվեց, իմ սերը կամաց-կամաց, հետո ընկերոջս հետ ես ասեցի, որ ուզում եմ այդպես բաներ լինի, բասեր եղել են, մինչև ինձ, ստեղ ես չեմ տեսել, լսել եմ, որ Բունին սարքել է բաս, Բունի Ֆոնան ընտրել, հետո Ենոք Քոչարովն է սարքել բաս, Թիֆլիզում կա բաս, այստեղ կա բաս, Ջիվան Գասպարյան ունի բաս, բայց այդ բասը, որ մենք ունենք, ոչ ոք չունի։ Ես իմ ընկերոջս հետ, այսինքն այդ փականների գործը այդ ընկերոջս գործն է։ Անունը ինչ էր դարձյալ? Սերգեյ Ավանեսով։ Սերգեյ Ավանեսով։ Այո։ Ի դեպ ներողություն ասեմ, որ Սերգեյ Ավանեսովի հետ այդ գործիքի մասին ինչի մասին, որ վարպետը խոսում էր, մենք ունենք հեղինակային իրավունք, վարպետը ունի հեղինակային իրավունք։ Դե ոչինչ, կա, չկա, դա պետքի չի հետաքրքրում։ Պատենտ ունես դրա։ Պատենտ ունի, ոչ։ Այդ ինձ չի հետաքրքրում, այնքան ասել են, որ հետո մի ուրիշ կգա, կասի այդ ուրիշ ազգ, այսինքն կասի այդ մերնա, ինչի չես անում, թող հայկական լինի, դրա համար այդ պատենտը բանից չէ, ինձ ուղղակի սերն է այդ արվեստի, այդ գործիքներին, բազմաձայն հնչողությունը, հետա, և որ սկսել եմ սարքել, իմ ուսանողներ, ուսումնարանի ուսանողների հետ էքսպերիմենտները իրենց հետ եմ տարել, նվագելով նոտեսն եմ, որ ինչ-որ լավ է ստացվում, որոշ բաներ դժվար է ստացվում, հետո Տանյան, որ ինքը ուսանողի հետ, ինքը դեպի դասական կողմնա Երևանը, այդքան չի հասկանում մեր ժողովրդականին, ինքը լսում է, մեկ-մեկ, որ ասում է, այստեղ ֆալշ, ասի դե որ այդքան գիտես ֆալշը, արի դու օգնեմ, ես համ նվագեմ, համ կարկադրեմ, համ ճարասեմ, համ զանգ կանգնեմ, եմ իրեն բերինք, հետո ինքը կամաց-կամաց սկսեց հասկանալ, այդ նի տիմպերեր ունի գործիք, չէ էլի, ինչ գործիք, տիմպերեր ունի ռուսերեն, այդ ինչ է, հստակ, դաշնամուրին մի հատ նոտան վերցրի, հստակ ստացվում, լողո գործիք էլի, լողացով, եթե ջութակը մենակ մատը այդպես շեղելով ձայնը փոխում է, իսկ այստեղ մի հատ մատը դրած կարելի է մի տոն վերև, մի տոն ներքև նվագել, այսքան հնարավորություն կա, այս կողմ ենք կողմ, դրա համար կարող է պատային նվագել, դե հետո այս ղամիշն է շատ դեր խաղում, եթե մի քիչ հաջող չի ղամիշը, ձենը լավը չի լինում, և վարպետության մեջ ամենից, և հիմա ինչ եմ ուզում ասեմ, այդ քարյակը սկսվել է հոգևոր երաժշտությունները փոխադրել եմ, սկզբում ես, առաջին գործը մեր Գրիգոր, Հանգուցյալ Գրիգոր Խաչատուրիչ Ցանդալճյանն է զարմանալի ինձ, Խոսրովի դուխտ այդպես մեղեդին ինքը Քարաձայն սարքել է, հետ ենք նվագել ու համին եմ ընկել, արդեն սկսել եմ ես ինքս փնտրել մանգալ, կոմպոզիտորների համար խնդրում ենք, որ գրեն, արդեն այսպես խոսակցություններ, բան արդեն սկսել ենք, որ մեզ համար հատուկ գործեր գրեն, բայց ահագին ռեպերտուար, ուկրաինական, ռուսական, չգիտեմ, Գերշվին ենք նվագում, Բախին ենք նվագում, սա էքսպերիմենտներ է, սա այսպես, և որոշ բաներ հաջող է ստացվում,
են ինչ որ չի ստացվում իհարկե։ Այդպես սկսել եք մի գործ, որը կարող է դեռևս շատ աճել, շատ հեռուն գնալ։ Էլի ուզում եմ ասեմ, մարդիկ կա, դե մի մարդ որ մի նոր բան ա ուզում ստեղծի, նա եթե բոլորին կարծիքի հետ համաձայնվեն, ոչ մի բան չի ստացվի։ Խորհրդողներ շատ կլինի, չէ՞։ Այնքան խորհրդողներ կա, այնքան խորհրդ, էդ ինչի ա պետք, էդ ինչի ա պետք, բայց որ ես ասում եմ, էդ ինչի ա պետք, հա, կլավան։ Եթե դուք լսել եք վրաց, դե մեր դուդուկարները, Վրաստանի դուդուկարները, երկի նվագում են վերևից գալիս են, այն տակի նոտան չի երգում, թռնում են վերև։ Իսկ այստեղ չենք թռնում, մենք տակը հնարավորություն ունենք, այն գեղեցիկ ոչ մեկը չի կարող, այն լսողը, որ չտեսնի այս փականների վրա, լսողը չի կարող մտածի, որ այնտեղ ինչ-որ մի խաղ բան կա, կախարդական։ Ուղղակի ներքևի ձայները այդ որ չի եղել, մի ավելացրել ենք։ Ես իմ առած գործը եւ հաճույքով բոլորը նվագում են եւ մեղեդներն են լավել։ Բարի, եկեք լսենք մի քանի գործ հիմա։ Հիմա ինչ պիտի լսենք, որից հետո էլի կշարունակենք մեր ձեզ, Բարբեջան։ Հիմա ուրեմն անցյալ հաղորդումից ինչ մնաց, որ չարեցինք։ Կալի երկը, Կոմիտասի, սկսում եք դրանով։ Ամեն հայր սուրբ, այո։ Հովարեգ Սարեր ջան։ Այս երեք գործը նվագեք, որից հետո մենք մի քիչ կշարունակենք մեր զրույցը, կշարունակենք հետո դարձյալ ներկայացնել այլ գործեր։ Այսօր հոգևոր գործեր կան, օրհնյալի Աստված, Կոմիտասի, Սուրբ Սուրբ եւ այլն եւ այլն։ Բարի, սիրելիներ, հիմա լսենք դարձյալ այս հրաշալի կվարտետին, որից հետո կշարունակենք մեր զրույցը, ինչպես ասացի։ Thank you.
վրա շատ ցնցող տպավորություն թողեց ամեն հայր սուրբը Երկմալյանի, դա արդեն իսկ հանճարեղ գործ է, պատարագի հետ հատվածը մեծ, մեծ մակարդակի բարձր թափի գործ է, երգեհոնով հրաշալի է, խմբով, երգչախմբով հրաշալի է, մենակատարով հրաշալի է, դուդուկո բոլորովին ուրիշ էֆեկտ, բոլորովին այդ մի հսկայական խորություն ա գնում սա, եթե նա վեր է բարձրանում, սա գնում է խորքերը, հրաշալի տպավորություն է թողում, ես ուղղակի ցնցվեցի, երբ լսեցի այդ հատվածը, հայր մեր սուրբը Երկմալյանի, լավ, ժամանակը շատ չի, փորձենք ամփոփվել, սիրելի Վարպետ, Վարպետ Գյորգի, այս գործիքներն եք դուք սարքել, չէ՞, կո բարեկամի հետ էս սարքել, բարի, երկու խոսք սրանց մասին, որտով սա արդեն մի հսկայական ագրեգատ է, աչքիս մի։ Ես գործիքը սկզբում փոքր այվել, գնալով մեծացել ենք, սա հինգերորդն է, հինգ հատ, չորս հատ սարքել ենք, կամաց-կամաց են մեկերը հանել ենք շարքից, որ այդքան չէր արդարացնում, չնայած նրանով էլ էլի ուսանողների հետ քննությունների ժամանակ այդ հոգևոր երաժշտություններ են նվագում, բայց ինձ չէր… Սա հատկապես հոգևոր երաժշտության համար եք բանալ է պատրաստել, այդ ինչ հողություն ապահովել։ Ոչ թե մենակ հոգևոր… Որպես բաս։ Այո, որպես բաս։ Շատ մարդ չի ուզում ընդունի, չի հասկանում, թե չի ուզում հասկանա, չգիտեմ, այդ իրենց գործնա, գիտեք ինչ ա… Ջուտակը, որ դուրս ա եկել, առաջ կանտրաբասը չի դուրս եկել, հետո ջուտակը, ջուտակն ա եղել, հետո… Կամաց-կամաց է… Հաղջել, հետո… Հետո դարել ա կվարցետ և դարել ա սինֆոնիկի գործին, որինակ կամպազիտորներ կա, որ լսում են, ասում են, որ սա կարելի ա, որ նույնիսկ օգտագործել սինֆոնիկ արկեստրները, դեռ դրան չի հասել, չնայած ես Բաքու շատ սինֆոնիկ արկեստրների հետ, Բաքվի արկեստրների հետ, շատ նյութեր են գրել, որ տեղ ես նվագեմ, ու սովորական դուդուկով, իսկ ես իմի հնարավորություն ա տալիս ինձ նվագեմ այն նյութերը, գիտեք ինչ մնաբանը, բասը համ տակը կա, համ մեջտեղը կա, համ վերևը կա, ես մի քիչ առաջ ցույց տվի, ես են սովորական դուդուկի լայնացրած դիապազոն, ուրեմն մեջտեղի ձայները այն ինչ որ առաջ չի եղել հիմա կա, հետո դրանց դո տենորն ա, տենորը բարի, սա բարի տոնա փոխարինում ա, բասից… Բարձրացրու ես պիսայ… Սա սրանից մի տոն փոքր ա, և կա ավելի փոքր ա, տենոր, նա գիտեք ոնց ա, մոդելն ա դեր սարկած, չնայած նրանով մենք նվագել ենք, համերգներ ենք նվագելվան, բայց հլը այսպես սարկված չել, այս կլապանները որ կա, սրանք ճիշտ որակով սարկացա, հարմարությունները, որ ասեմ համաշխարհային մասշտաբով այդ բոլոր կլարնետ նվագողները, սիստեմը կլարնետի սիստեմը, բայց տարածություններն ա, բոլորովին տարբեր ա, ոչ մի բարեկամություն չունի կլարնետի, բացի նրան, որ այս օգտագործումը ոնց որ կլարնետի վրա, ուրեմն այնքան հարմարացրած ա, որ շատ հեշտությամբ կարելի ա նվագել, այս բարիտոն գործիքն ա, սա բաս գործիքն ա, ստեղծվել ա, դրա այդ ինչի համար ա, սա որ ձայնը, որ երկար ա, ձայնը գետին է, չէ գնա դեպի ժողովրդին ասնի, այսպես դե սա էլ այդ կեռն էլ, նրա համար որ երկար ա հնարավոր չէր լինի ուղիղ նվագել, այսպես ուղիղ, հարմար լինի նվագել, հարմարացրած ա այդպես, սա իմ համար ես չգիտեմ ով ինչ ուզում ասի, ով ոնց ուզում ա մտածի, ես հնչողությունը, ասենք բանից դուրս կա, քարյակից դուրս հնչողությունը, կարող ես մի հատ տալ որ մեզ, չորացել եմ մի քիչ, եվ այն չորա մի քիչ շոգ ա, չորա նմա գործիքը, բարի լավ, չէ կպլավ ամ, չէ ուզում նո ագել ամ, մի խոսքով Վարպետը ոչ միայն հրաշալի կատարող է, այլ նաև նորարար է պաստորեն, ծասպարեզում, և դուտուկ կոչված մեր ազգային գործիքի կատարելագործման, չասենք, բայց ասենք կատարելագործում ասենք սա, չէ կատարելագործում չի, սա հնարավորությունների լայնացման այսպես ա… Այո, դուդուկը իմ մոտ, դուդուկը ոնց որ պապական դուդուկը կա, այդպես ոչ մի բան չի փոխվել, բացի նրան ավելացվել… Ավելացված ուրեմն ձայն է բանից, դիապազոնից… Այո,
Իսկ այս պարագայում մենք ունենք այստեղ տենոր, բաս, որ հնարավորություն է ստեղծում կվարտետի։ Սա երկու ակտավ է, երկու ակտավ է, արդեն դա ինչ-որ իր մասին մի բան ասում է, հնարավոր չէ, որ մի ակտավանոց բասեր կա, մի ակտավ առանց կլապան, բայց սա երկու ակտավ հնարավոր չէ, որ կլապաներ չէ լինի։ Եվ ես դրանով շատ ուրախ եմ, որ դեր դա ապագա ունի, շատ մարդ չգիտի, սրան հալա շատ լավ գործեր ասպասում և աշխարով մեկ կտարածվի։ Չեմ կասկացում դրանում վարպետ։ Եվ ես շատ նամակներ եմ ստանում արտասահմանից, որոնք ովքեր որ տեսել են հեռուստատեսության բան լսել են, պահանջ շատ կա, ուզում են, նամակ են գրում, խնդրում են, որ բաս, ցավոք ես մի հատ ա, ես երկրորդն էլ չունեմ դեռ։ Շատ բարի, շատ բարի։ Սիրելիներ, ես կարծում եմ, որ ավելի լավ է լսենք երաժշտություն, լսենք հնարավորին չափ շատ, որովհետև ժամանակը շատ քիչ է մեր։ Ուրեմն անցնենք հաջորդ, ուրեմն այսպես անենք, եւս մի բլոկ, հա, քանի որ ջանիմ, չէ, այսպես անենք, ով զարմանալի Կոմիտասի շարական, Գանց Սիրտիմ Սասանի դարձյալ Կոմիտաս եւ Սուրբ Սուրբը Կոմիտասի, այս երեք գործերն էլ լսենք, տեսնենք ինչքան ժամանակ կմնա եւ ըստ դրա կշարժվենք։ Thank you.
շատ պարադոքսալ վիճակում ենք։ Ինձ անընդհատ անհանգստացնում է այդ ներքևի դիսկոյի աղմուկը այստեղ գալիս է, թե ոչ։ Եվ պիտի խնդրի այդ աթոռները մի քիչ երեխա քիչ ճրճրացրեք, որովհետև անընդհատ լսվում է, թեև գրչում եմ ասում ցավոք սրտի։ Այս ժամանակակից սիվիլիզացիայի վերջին ճիճն է այս դիսկոն։ Երբ լսում ենք հաջորդաբար երգերը, այս երաժշտությունը, դերևս կարող է թվալ մի քիչ, չասեմ ձանձրալի, բայց ամերիկյան տեմպերի համեմատ քնեցնող, հա, այս հանգստ։ Բայց երևակայեք, այս յուրականչուր կտորը առանձին վերցրած, յուրականչուրը գանձ է, մարգարիտ է։ Եվ եթե երբևէ ձեռք բերեք այս հրաշալի երաժշտության օրինակները, լսեք առանձին առանձին, լսեք առանձին առանձին, լսեք և վերացեք, որովհետև սա հրաշք է, վերացեքի նկատյունը, վերացեք վեր, ոչ թե աշխարհից վերացեք, սիրելիներ, իսկապես հրաշալի գործ եք անում, սիրելի Վարպետ Գյորգի, սիրելի Ավագ, ես ձեզ մաղթում եմ ամենայն լավագույնը և կանաչ ճանապարհ, և ես կարծում եմ, որ այս գործը դեռևս շատ առաջ կգնա, դեռևս շատ կզարգանա կաճի, և ուրախալի է, որ Վարպետ Գյորգի սերունդ ես դասերակում այսօր, շատ ուրախալի է, որ մեր նոր սերունդը աճում է դարձյալ այս ամեն ինչով և կշարունակի ավանդույթները, ուրեմն շնորհակալություն Վարպետ Գյորգի, հրաշալի հաճույքի համար, Ավագ ջան, և որ ես ուզում սրանով եզրափակենք, եվս մի գործ խնդրում եմ կատարեք, ըստ երևույթին այս մեկը, ստեղ մի քանի հատ մնաց, այստեղ ժամանակ չկա, այս շարանը, հա՞, Թաքֆորը, Կոմիտասի Թաքֆորը, Թաքֆոր բարով եկա, Կոմիտաս նա մշակեց, Աղջյան Շուշան և Շահ Կրշովքր, Կարճ կտորները դրանք, հրաշք, այս շարանի մեջ դրել եք, եկեք այս շարանով եզրափակենք, և շնորհակալություն ես գեղեցիկ հաճույքի, այս հրաշալի հաճույքի համար, որ դուք պատճառեցիք ինձ և հուսամ նաև մեր սիրելի ազգակիցներին հեռավոր ամերիկաներում։ Արի, տեսենք ես երեկ։ Այսպիսի դուդուկներ, սիրելիներ, այսպիսի դուդուկներ, կոչվում է կվարտետ դուդուկներ, կանաչ ճանապարհ մաղթենք այս հրաշալի խմբին, իսկ ձեզ հոգու խաղաղություն, սիրելիներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, Աստված բոլորիս հետ։